Կպական պատգամավոր Արսեն Թորոսյանը Facebook-յան իր էջում գրել է. Այսօր կառավարությունը կայացրեց մի որոշում, որի սպասում էին մեր հազարավոր ամուսնական զույգեր և կանայք։ Այսուհետ 2019 թվականից ներդրված անպատվության պետական ծրագրի շահառուներ են դառնում բոլորը, նախկի սահմանափակ խմբերի փոխարեն։ Սա նշանակում է, որ պետությունը պետական պատվերի շրջանակներում հոգալու է բոլոր նման ամուսնական զույգերի և կանանց արհեստական բեղմնավորման և այլ օժանդակ տեխնոլոգիաների ծախսերը, և մենք ունենալու ենք հազարավոր ծնված երեխաներ։